են պատգամի վերնագիրն է այսօր ավելի կարևոր, քան դու կարծում ես իր։ Ավելի կարևոր, քան դու կարծում ես իր։ Ղուկասի Ավետարան 10-րդ գլուխ 38-ից 42-րդ համարները։ Կարդանք միասին։ Ավետարանը Ղուկասի 10-րդ գլուխ 38-ից 42։ Երբ անոնք կերթային, ինքը յյուղը մտավ եւ կինը Մարտա անունով Զանիկայ իր տունը ընդունեց։ Անիկա քույր մուն էր, որուն անունը Մարիա էր։ Որ եկավ Հիսուսի ոտքերունքով նստավ, անոր խոսքերը մտիկ կներ։ Բայց Մարտա սպասավորությունով շատ զբաղված էր։ Եկաբանորքով ուսավ Տեր քո հոգիդ չէ որ ինք քույրս ինձ մենակ թողեց սпасավորության մեջ ուստի ատորս է որ ինձ օգնի Պատասխան տվավ Հիսուս ուսավանոր Մարտա Մարտա դու շատ բաների համար հոգ անելով կտագնapes Բայց մեկ բան պետք է Եվ Մարիամն այդ աղեկ բաժինը ընտրեց, որ իր մե պիտի ճառնվի։ Ամեն։ Եկեք աղոթենք։ Տիրելի իբրայ քո գայիդ արժեվ խոնարվում ենք ովքեր եկել են քո արջով ինչպես որ կանք նախայցելով քո սրբացնող սուրբ հոգու ազդեցությունը ինձ վրա, որ կարողանանք ովքեր մաքրված ու սրբվածով ահի լەسել եւ մատուցել քո կենարար խոսքերդ ովքեր ժողովրդին օխտություն, շինություն եւ բերկություն լինելու համար պատրաստի ամենքիս լەسել ու կծայնը եւ ոչ շնչվելով ովքեր կարողանալ հոգու ներգործությամբ ապրել այն խոսքը որը որդում ես պետի մատուցես հիսուսի անունով հայր ամեն Ավելի կարևոր, քան դու կարծում ես։ Մարտան յուրնկալեց Հիսուսին, որը որ անցնում էր իրենց բնակավայրով Բեթանիայով, եր, որը Երուսաղեմից շատ հեռու չ էր։ Նա ցանկացավ պատվել Հիսուսին յուրնկալելով իր տան մեջ։ Մարտան Մարիամի քույրներ, նաև մենք գիտենք, որ նրանք եղբայր ունեին Ղազարոս ու անունով։ Հիսուսը շատ էր սիրում այս ընտանիքը։ Սիրում էր այս երկու քույրերին, սիրում էր նրանց եղբորը Ղազարոսին, որին, ինչպես հիշում եք, պատրությունից հարություն տվեց։ Հետո կարդում ենք, որ Ղազարոսը մահացավ եւ 4 օր թաղված էր երբ Հիսուս եկավ եւ հասավ եւ նրանք կենթանացած ու այս իրադարձությունը բեկումնային եղավ այն մեծ ཐափով Հիսուսի անունը տարածեց ամբողջ Իսրայելում եւ սրա մեջ չէր սա է պատճառը որ փարիսեցիները տեսան որ այլևս չեն կարող հապաղել որովհետև ժողովուրդը այնքան ողոշնչված էր Հիսուսի արածով, որ ցանկանում էին նրան թակavorոցել։ Եվ ժողով հravireցին ու մտածեցին թե ինչպես կանգնեցնել Հիսուսի այս հաղթարշավը։ Եայս նախանձը ներեց նրան, որ առчаապես նրանք ծրփակալեցին Հիսուսին, քաշրելով նրա աշակերտներից մեկին ու նրա մատնության շնորհիվ կարողացան զրփակալել, կեղծ դատավորություն անել եւ մահվան դատապարտել։ Օժողությունների դեպքում իշիր որ հնարավոր է շատ ճշտամնել ձեր քերես։ Էդ ուղղակի միջանկյալ սա կյանքի օրենքն է։ Միշտ ճե որ մարդիկ ու օժողություներով ուրախանալու են ինչքան չշտամիউনি։ Ոստի շատ վատություն արել, չշտամիները ձերբերել, բարձրապես հաջողություններ ունեցել։ Սա արկային բնույթն է, բայց սա ուրիշ մի թեմայում, աստենք մեր պատմությանը։ Եվ այսպես մարտան խոանոցս մտահոգված էր թե ինչպես պատվի Հիսուսին, ինչպես հյուրընկալի նրան, ինչպես ինչ համեղ կերակուրներ պատրաստի նրա համար։ Եվ այսպես տագնապած, խառնված իրար խոանոցային գործերով զբախ մտքումային ertə ինչպես ծառայած լինի Հիսուսին նրան գոգ թողնելով։ Աවන հա բար ճաշերի հոտը արդեն տարածվալ էր, տարածվել էր տան մեջ։ Բայց այս հոտերը եւ կնոջ եւ քրոջ բացակայությունը կարծես Մարիամին ոչինչ չեր ասում։ Չեր էլ նկատում, որ քույրը շատ զբաղը եւ մի բախ մոռացել էր իր տան ինքին լինելու կամ հա տան անձամլինելու պարտականությունները մոռացել էր որ ինքը ին է եւ ընդունված է որ կանaik սпасարկում են եփում, թափում, յուրին պատվում ծրամասին չգիտեմ ինչու մի այն հիշում էր մարտան իսկ մարիամը Ոչ, մոռացել էր դրա մասին։ Երբ մստացել Հիսուսի ոգքերի մոտ եւ լսում էր Հիսուսին, խոսում էին, անուշ-անուշ գեղեցիկ անուշ, զրույց էին ունենում, որը բնականաբար ազդում էր Մարթայի ջղերի վրա, nervերի վրա։ Համփերում, համփերում, համփերում էր հավանաբար արյան ճնշում արդեն բարձրացել էր։ Եվ մի բա արդեն Պորտկաց эл չեր կարողանում հանդուրժել, քանևոր տեսնում էր, թե ինչպես է քույրը անտարբեր իր համար նստած ու վայելում Հիսուսի ձայնը, Հիսուսի խոսքերը։ Եվ սենյակ ե մտնում, որտեղ որ նստած էին Հիսուսը եւ Մարիամը, եւ այսպես բարգացած ինչ որտեղ ձայնին մի քիչ էլ այսպես մunat մեր մեր բարապաշարով ասենք ոճը բռնած նա արդեն այնքան է նեղացած մարիամից որ նրա հետ դրան չի ուղում իր խոսքը հիսուսին է ասում որ հիսուսը ասի նրան ասում է իրանասա գարցես թե ինքը ил չկա իր համար մարիամը չկա ասում է իրանասա որ գա ինձ խոանոցում օգնի գարար խոսքը ուղակի ուղեր Պայรามի Մարիամ, ալի բանուն եմ ասելու քեզ, գործ կանելու եւ այլն։ Չէ, բայց այնքան է նեղվել որ իր այս կարևոր գործում, իր այս կարևոր ծառայության մեջ Մարիամ իրեն մենակ էཐողել։ Մարտան գուցե նոր կտակարանի ամենաճանաչված կինն է, ես չգիտեմ։ Հավանաբար ամենաճանաչված կինն է որովհետև իր այս քայլի մեջ մենք տեսնում ենք մեծ փափակ, մեծ ցանկություն ծառայած լինելու, լավ բան անելու, կարևոր բան անելու։ Բայց դա ինքան տարված էր իր, իր համար շատ կարևոր մի զբաղումով, որ նա բավականաչափ նրբազգաց չգտնվեց թե Մարիամի համար որքան ավելի կարևոր ես այս սպահը լինելու Հիսուսի ոգքերի մոտ։ Ոստաբար մարդան շատ էր սիրում Հիսուսին, այլապես չեր հարավին նրան իր տուն։ Չեր պատրաստի հիանալի ճաշ։ Նա ստեղծար կիներ, արարող կիներ, հյուրասեր կիներ։ Փայլուն ազնվորություն։ Կարող ենք եզրակացնել, որ նա իշտ աշխատած ծեր կիներ։ Ոներ առաջնորդի հատկություններ, նախաձեռնությունը, ձեռքը վերցնելու, քնիներին լույս տալու։ Եվ հստակաբար նա ակնկալում էր այս կարևոր գործում ստանալ Հիսուսի աջակցությունը։ Ճիշտ է։ Ստանալ Հիսուսի պատասխանը։ Սակայն Տերը նրան պատասխանում է, ասում է 41-րդ համարում ասում է՝ «Մարտա մարտա, դու շատ բաների համար հոգանելով կտագնա պես»։ Շատ բաների համար հոգանելով կտագնապես բայց մեկ բան է պետք քեզ եւ մարիամը ճիշտ այդ մեկ բանը ընտրեց աղեկ բաժին այդ ամենակարևոր բաժինը ընտրեց որը իրենից պետք է ճառնվի շատ բաների համար ես դու տագնապում այնուինչ կես մեկ բան է պետք շատ բաներ ես դու կարևոր համար համարում կոկյանքում Այնինչ կա շատ ավելի կարևոր բան, քան դու կարծում ես։ Մեր ուժը կարող է դառնալ մեր տկարությունը։ Լիշենք սա։ Մի քանի խորհուրդներ այս падգամից։ Մեր ուժը կարող է դառնալ մեր տկարությունը։ Երբ մեր ուժը տանում է մես ծայրահեղցյան Երբ մեր աշխատասիրությունը տանում է մեզ ծայրահեղության, երբ մեր նպատակասլացությունը տանում է մեզ ծայրահեղության, երբ մենք մեր ողջ երանդը, կարողությունը, ուժը, mtdavor ֆիզիկական ներդնում ենք հասնելու ինչ-ինչ-ինչ-ինչ ինչ, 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 ինչ նպատակների ամբողջությամբ տրվելով դրան առանց նկատելու որ դա կարող է մեզ տկարացնել շատ ավելի կարևոր հարցերում դարձնել խոցելի այս իրավիճակում էր մարտան մարտան կազմակերպված պլazmակերպված շնորներ ունեցող թաղանդներ ունեցող հյուրասեր իրոք հերանելի մի քին էր ցանկալի մի քին էր ուժով ոստված բայց մենք տեսնում ենք որ նրա ուժը պատճառ է դառնում իր տկարության եւ շատ կարեւոր շատ ավելի կարեւոր հարցում մենք տեսնում ենք նա թույլ է տալիս բաց թողում նա այդ կանzagուն չի դառնում Կյանքի ամենակարևոր, ավելի կարևոր հարցերի նկատմամբ, որը Մարիամը նկատեց, որը Մարիամը գուցե իրեն չդրսեվորեց ուժեղ կողմով, որպես կին, որպես անհատականություն, չգիտեմ, որպես չէ, եւ այլն, եւ այլն, ասենք, հյուրընկալ ազդavorություն, գուցե առաջին հայացքից նա երևում է այս հարցում տկար, թույլ, բայց կյանքի շատ ավելի կարևոր հարցում Մենք տեսնում ենք, որ նա դրսևորում է իրեն լավագույնս, եւ Հիսուս ցագովում է, ասում է՝ «Նա լավագույն բաժինը ընտրեց, աղែក բաժինը, լավ բաժին, ամենակարևոր բաժինը ընտրեց կյանքի»։ Նա ցզգացտ է՝ «Ինչ հատուկ ժամ էր սա իր քրոջ համար»։ Նա այն կարող էր լինել նաեւ իր համար բայց ուժով, աշխատասիրությամբ, նպատակասլացությամբ նա չի նկատում, որ բաց է թողնում շատ ավելի կարևոր բան։ Շատ ավելի հատուկ է։ Եվ ça կարող է լինել ին համար նույնպես երանելի պահեր։ նա կարծում էր իր ծառայությունը իր կատարած գործը շատ ավելի կարևոր է քան նրա ներկայության մեջ Քրիստոսի ներկայության մեջ լինելը այս խնդիրը ունենք մենք հովիվներս այս խնդիրը հաճախ ունենում են ծառայողները եկեղեցու որոնք ենքան տարված են լինում հոգևոր ծառայություններով որ իրենց կյանքում ակամայից երկրորդական է դառնում հարաբերությունները ծիրոջ հետ մենք երբոր հաջողություն ենք ունենում այդ ծառայությունների մեջ նվաճումներ ենք ունենում առաջընթաց ենք ունենում մենք երբեմն ուշարույջում չենք դարձնում որ երկրորդական պլանը մղում հարաբերությունը շփումը հաղորթակցությունը որը որ Աստծո կողմից շատ ավելի կարևորվում է, քան թե մեր կատարած գործը։ Եվ ամեն մեկս նայենք մեր կյանքում։ Գուցե Աստված յուրաքանչյուրիս էլ շնորհել է ինչ որ ուժ, ինչ որ կարողություններ, մտավոր, ֆիզիկական, չէ՞, տվել է գիտելիքներ, կարողություններ, և մենք այդ ամբողջը ներդնում ենք եթե ամբողջը ներդնում ենք մեր կյանքի նպատակներին հասնելու տրվելու այն բոլոր նպատակների, որոնք որ մենք կարծում ենք թե Աստծուց առել ենք եւ ուզում ենք անպայման դրանք իրականացնենք սակայն մեր ուժը ժամանակի ընթացքում ցույց է տալիս, որ դառնում է մեր տկարության պատճառը որովհետեւ գուցե որosh հաջողությունները հասնում ենք մեր նպատակասլացյան շնորհիվ, մեր աշխատասիրության շնորհիվ, բայց շատ ավելի կարևոր բան, որը որ Մ, մենք չենք մտածում դրա մասին, այն ծած ենք թողնում։ Եվ այն եւ որն է այն այն հաղորդակցությունը, Աստծո հետ, Տիրոջ հետ հաղորդակցությունը։ Պետք է ճիշտ դնենք մեր կյանքի նախապատվությունները։ Պետք է ճիշտ բնութագրենք եւ ճիշտ ա, համադրենք որոնք են մեր կյանքի նախապատվությունները։ Մենք պետք է կարողանանք ընտրություն անել ոչ միայն լավի եւ վատի միջև։ Ուշադրություն դարձրեք։ Մենք պետք է կարողանանք ոչ միայն ընտրություն անենք լավի եւ վատի միջև, այլ նաեւ մենք պետք է կարողանանք ընտրություն անել լավի եւ լավագույնի միջև։ Լավի եւ լավագույնի միջև։ որովհետև այն ինչի մեջ որ մենք ներդնում ենք մեր ուժը, որևէ մեկը չի կարող ապացուցել, որ դա վատ է։ Դա լավ է, դա շատ լավ է։ Բայց գոյություն ունի լավագույնը։ Եվ մենք պետք է կարողանանք զանազանել այս։ Մենք լավի համար ենք ծառայեցնում մեր բողջ ռեսուրսները, և ֆիզիկական, և մտավոր, և ժամանակային, և ֆինանսական։ Լավի համար ենք ծառայեցում է ռեսուրսները, թե լավագույնի համար։ Ձեզ վստահ եմ, եթե անկամ ճաշը այդքան էլ ճող չլիներ եւ սեղանը այդքան լեցուն չլիներ, կարատեսակ կերակուրներով Հիսուսի համար ça այդքան էական նշանակություն չուներ։ Բայց Հիսուս անպայման կնկատեր, թե որքանով է արժեվորված իր падգամները այն իfor ինքդ է սեղանին մատուցել այդ սեղանի շուրջ հավաքվածների համար։ Միտքս հասկանալի է չե։ Միանカム Հիսուս մի, մի կնոջից, որ սամարացի էր, ջուր ուզեց։ Ջրօրի մոտ։ Ջուր ուզեց։ Նա ասեց. «Ի դու որ հрья ես, ինչպե՞ս ես ինձ անի սամարացի կնոջից ջուր ուզում, չե որ հрьяները սամարացիների է չեն հաղորդակցվում»։ Եվ այն այսպես է սկսեց պատմական, ֆիլիսոփայական եւ այլն, ինչ որ այս պատկություններ պատմել եւ այլ եւ այլն, Հիսուս մի բարձ պատասխան նրան տվալ, ասած, եթե դու իմանայ իր Աստծո շնորհը, թե ո՞վ է քեզանից ջուր ուզում, դու նրանից փիփ ուզեիր։ Էդ լավ է, որ դու պատրաստ լինես ջուր տաս Հիսուսին, շատ լավը։ Բայց երանի գիտակցես պահը, ոչ թե ջուր տաս, այդ ջուր ուզես միծքը ճիշտ ասացեք այնտեղ շատ նուրբ թել կա շատ նուրբ թել կա այնտեղ ինպես չէր որ Հիսուս օթի մեջ ասեց էլի դես մի բաժակ ջուր դուր ծառավ էր ջուրը ուզում բայց երբ որ խոսակցությունը շատ երկարեց դու քրիաներ ազգային հարց բերեց եւ այլեւայեն մարտուն այսօր ուզում ես շատ բարձ կյանքի վերաբերյալ իրա խաղաղության վերաբերյալ իրա փրկության վերաբերյալ Հարց էս դնում, որ գիտես ինչ հավատատերուսն եւ այն ինքը սկսում է ազգային հարցերը բարձրաց բարձրացնել հрянերը, մասոնները, գաղտի կազմակերպությունները 666-ը։ Այնպեսի հարցերն բարձր, այո, եղբայր, ես չեմ եկել այդ հարցերի շուրջ քննարկել, քես՝ Փարս, բան մեղավորը, փրկության կարիք ունի փրկիչներ Հիսուս Քրիստոսն է, հավատա։ Բա ձեր եկեգեցին, ինչու՞ համար եւ այլն, բայց որնա ճիշտ է։ Քո գործնա, որ եթե եղեցին, ուզում ես ճիշտ համարի որ անոն ուզում է դուրդ գա, արա, ուզում ես մոնվարի, ուզում ես միվարի, ուզում ես 10 հատ վարի, 100 հատ վարի, խնձիր չկա։ Ես երկու այդ հավասար կուգամ, կվարեմ, կհանգցնեմ, կփճեմ, ի՞նչ կուզես կանեմ։ Խնձիրը դա չի, հասկանում եք, մեր արճը մենք այդ խնձիրը չենք դրել։ Մենք գիտենք ծաշ ճշմարտություն, որ մարտսը մեղավոր է։ Այդ փրկության կարիք ունի։ Հիսուս եկավ էս աշխարհ, իր կյանքը տվեց, որ նրան հավատացողը փրկ אבי հավիտենական կյանք ունենա։ Էս ա մեր խնդիրը, էս Պարս փրկության ավետարանը մարդկանց տալ։ Մենք աստվածաբանական խորությունների մեջ չենք ուզում մտնել։ Պարս ավետարան ենք ուզում խոսել մարդկանց։ Բայց արի ես, ու տես որ մարդիկ կարող են էս Պարս խնդիներից շեղվել, Պարս հարցից շեղվել, ուրիշ ուղությամ գնալ, ինչպես էս ինը գնաց։ Դրա համար Հիսուսն ասեց՝ «Երանի իմանա ի՞նչ ով է»։ Քո արժև կանգնած որ դու իրանի ջուր գوزեր։ Այս սա էր, որ մարտան չգիտակցեց։ Ըստեղ էր, որ ինքը տկարացավ, ուժեղ էր, զորավոր էր։ Բայց իր ուժեր զորությունը իր տկարության պատճառը դարձավ։ Եթե դա գիտակցեր թե սա ինչ պահ է։ Ո՞ಷ್ಟե կմտածեիք ինչ դնեմ սեղանին, Հիսուսին տարատեսակ բաներ, այլ Ինչսու կար նրա սեղանից օգտվելու։ Որովհետև Հիսուսի պատրաստած սեղանի վրա շատ ավելի համեղ կերակուրներ կային դրված ու շատ ավելի կարևոր քո համար։ Նուրբ խոսքեր են ասանք։ Շատ կարևոր է սա ճիշտ գիտակցել, սիրելի ապաներ եւ քույրեր։ Որտեղ մենք մեր կյանքի ընթացքում միշտ առնչվում ենք, որովհետև մենք միշտ ունենալու ենք այս հարցը։ են, ես գործով զբաղվում եմ, ես գործով զբաղվում թե աշխատանք, թե, թե առանձնանուր ծիրոջ հետ, որովհետև դու կառավարության արտնանում եք, երեխաներուն եք երեխաներն լացում, էսա այն այն լիքը բաներ կանելու, կա շատ կարևոր բաներ կանելու, կա գործն է, այս նամակներ կամ պատասխանելու, յյուսը, յյուսը կլիենտն է, էսա այնա եւ այլն, կարևոր բաներ կանելու։ Այսքը կարևորագույնն է դուք ուժոնակ եք ամեն ինչը անելու ու դուք պատրաստ եք ամեն ինչ անելու սակայն արդյոք ունենք այդ դիտակցությունը որ կարևորագույնն է անելու այն է ጢլոջը վոտկերի մոտ լինելու եւ լավագույն բաժինը ընտրելու ես գնում եմ իր արչևից եւ հարթեսնում եմ իմ ճամփան ու դասավորում եմ իմ օրը երբ մենք ճիշտ ընտրություն ենք անում Հաղմոսի մեջ Դավիթն ասում է 119-րդ, Հաղմոսի մեջ 105-րդ համարում ասում է. «Քո խոսքът իմ ոգերուս ճրակն է եւ իմ շավիղներուս լույսը»։ «Խոսքът իմ ոգերի ճրակն է եւ իմ շավիղների լույսը»։ Մենք ոժ ու ունենք, ճամփայ ենք ընկնում նվաճումներ ունենալու, բայց լույս չունենք։ Ոչ թե շուտ, որքան էլ ուժեղ լինես, մութ ճանապարհներին ուժասպարես լինելու։ Կարող է որոշ ժամանակ երկար-երկար-երկար քայլես, երկար, երկար հաջողություններ ունենաս, այս ունենաս, ան ունես, սակայն այդ լույսի բացակայությունը ճթություն է բերելու հոգուց։ Իսկ այդ լույսը միայն փիโลչի ներկայության մեջ է, որ դու առնելու ես։ Նրա խոսքերը լսելով, նրա падգամները լսելով լի շատ ավելի կարևոր է։ Երնապատրաստ է գնալ քո արչևից եւ հարցացնել քո ճանապարհները ու դասավորել ձեր օրը իր կենթանի ներկայությամբ։ Որամը Տուր Հիսուսին ժամանակ։ Տուր Իսուսին ժամանակ։ Օկտովին նրա սեղանից Աստույ ջանանակը դա միակ բացարձակ դրամայականն է մեր կյանքում Աստույդ անցկасած ժամանակը դա է միակ բացարձակ միակ դրամայականն է մեր կյանքում Սա շատ ավելի կարևոր է, քան որևէ մեկ այլ բան Շատ ավելի կարևոր է Ավելի կարևոր է, քան դու կարծում ես իր, քան ես կարծում եի Նրա այդ անցկасած ժամանակը շատ ավելի կարևոր է որքան որ էլ զորեղ լինես, որքան էլ ուժեղ լինես, մի օր ուժը սպառվելու է։ Որքան էլ զորեղ լինես հավատքի տանկում, որքան էլ զո, զորեղ լինես, ընդհանրապես, ովև է մեկ բնակարում, եթե դու ուժեղ ես, զորեղ ես, բայց չունես առանձնացված ժամանակ ճիռոջ հետ անցկացրած, անպայման սպառվելու է ուժը։ Անպայման սպառվելու է ասում է մարտա դու շատ բանի համար ես տագնապում բայց ես մի բանը պետք է այդ լավ բաժինը որը որ, որ ընտրեց մարիանա շատ բանի համար ես տագնապում նայեք ձեր կյանքերը նայեք մեր կյանքերը ինչքան բանի համար ենք տագնապում չէ ինչքան բաներ մեզ մեր մտահոգության, մեր անհանգստությունների թեմաներն են չէ շատ բաների համար ես տագնապում եւ մենք չենք խոսում որ դուք տագնապում եք vad բաների համար։ որ ձեր անհանգստության թեմաները, իշտ որ vad բաներ են, դուք vad բաներ եք ուզում, աստծուն տահաճ, աստծուն ոչ ցանկալի բաներ եք ուզում ու դրա համար տագնապում եք։ Ոչ։ Հավանաբար մեր ցանկությունների մեծ մասը դրական, pozytiv, ճիշտ լավ բաներ են, որոնք որ մենք ուզում ենք, որոնց համար մենք տագնապում ենք, ճիշտ է։ Շատ բաների համար է ծագնապում։ Ինչ նկատուներ։ Հիսուս։ Լավ անում դան, ասիրել, պատվել, այլ, բաներ անում այդ մարդան։ Հյուրասիրել, պատվել եւ այն շատ բաների համար է ծագնապում, այតែ այնիշ քեզ մի բան է։ Դirloջ է տասկացած ժամանակը։ Սա այն բացարձակ հրամայականը, որ մեր արչեվ կա դրված, որը որ մենք պետք է իրականացնենք։ Որը շատ ավելի կարեւոր է, քան մենք կարծում ենք։ Եկեք ընտանեկան կյանքից օրինակ վերենք։ Ընտանիքներ կան որտեղ որ վիճտություններ որ կան, հարաբերությունների մեջ սառնություն կա, ին և տղամարդ իրար չեն կարողանում հասկանալ, ինչ որտեղ տեսնում են որ սերը բաղել է։ ես, ամար, Ու երբ որ խորթակցություն է սանսկասնում, հասկանալու համար թե ո՞րն է քնtildeը, հաճախ լսում ես հիմնականում ամուսինների կողմից, ասում է այմարտ՝ «Առաուտի ցիրիկուն աշխատում եմ, փողը բերում եմ, սնունդը բերում եմ, ակ կերցնում եմ, խմցնում եմ, ակ ծնում եմ»։ Հա չիրա սրտի ուզածը անում եմ, այսինքն ինչ որ ինչի կարիք ունի, բերում, հասցնում եմ, տանջում եմ։ Ինը ի՞նչա ուզում ինձանից։ Մարտը չի գիտակցում, որ այդ ամենի չէ, այնքան երկորթական ու 10-րդական կարա լինի իրական ոչ համար։ Այո, բայց այ օրինակ հոգարենը 1 ժամ, 2 ժամ դու իրա այդ կարողանաս անցկացնել, Թեկուս այն բարձ, հասարակ մի սուրճի, գավաթի շուրջ, ոչ թե ճող սեղանների շուրջ։ Mi khani baner pakaz ber, mi khani baner mi asra, bats entkang zhamanaka vor du karoges anskasnel ko sirieli anznavorutyan e, et gagetik 0-its arants herakhosi mech mtats, arants minusinusin parz, gem sertitsirt havortaktsuna shat aveli tank karoghe arjenal et kho kesit hamar, kan te kho shahats, kartinkov, tandjankov shat-shat tank arjenek, asenk inchor irer kam nverner, kam kerakurner kam ev aylen ev aylen. Hamadzaynek te voch սա շատ ավելի կարևոր է նույնն էլ ի վտիռո չա համար աստված մեզանից ոչ թե այդքան ճող ծառայություններ է ուզում որ մենք մատուցենք իրան այլ ճող հաղորդակցություն որտեղ այդ հաղորդակցության ծանոթը պետք է լինի մեր նվիրում այդ հաղորդակցության ծանոթը պետք է լինի մեր սրբության կյանքը այդ հաղորդակցության ծանոթը պետք է լինի մեր ծառայությունները Լսել ጢրոճը ձայնը, լսել ጢրոճը խոսքերը, սովոր են նրա ոգքերի մոտ։ Էսա կարևոր։ Էսա կարևոր։ Դրա համար դատարկ աթորներ եկեղեցում սա խոսում է հավատացաների հիվանդ հավատքի մասին։ Զանգում ես, հարցնում ես, ինչ դեր քննի լավ չկաի, անպայման բոլորն ունեն կարևոր պատճառներ ունեն կարևոր պատճառներ բայց այդ կարևոր պատճառներդ քո տկարության եւ քո անկումների պատճառն են դառնում մարտան ներկա չէր սենյակում որտեղ Հիսուսներ նախ հոանոցում կարևոր գործերով էր զբաղված եւ միտեղել բարկացել էր թե ինչու ամեն երկու իր նույն բանը չի անում շատ բաների համար է ստագնապում Հիսուսն ասեց մարտային այնուինչ կես մի բան է պետք ਇਸ աղեկ ਬਾჟին ਇਸ ਥਾਂਕ կարևոր ਬਾჟինა ին ਵੋਟਕੇਰਿਸ ਮੋਕ ਲੀਨਲ। Դրաမှာ կան քրիստոնյաներ, կան հավատացյալներ, որոնք որ 30 տարի, 50 տարի հոգևոր կյանքի մեջ են ու երբեք աշտանունքից չեն բացակայել։ Երբեք, եթե ծայրاية հիվանդ չեն եղել։ Ազնիվ խոսք։ Ես տեսել եմ նոման քրիստոնյաներին։ Ես տեսնում եմ, այստեղ է տեսնում։ եմ. Ինչու՞, որովհետև իրենք կարևորի եւ կարևորագույնի մեջի ճիշտ ընդրություն են կատարում։ Մաթեոս Ավետարան 6-րդ գլուխ 33-րդ համարն ասում է՝ «Նախ խնդրեցեք երկնքի արքայությունը եւ նրա արդարությունը»։ Նախ եւ մնացած բոլոր բաները ձեզ կտրվի։ Նախ, նախապատվությունը՝ ծուր երկնքի արքայության եւ նրա արդարության, այնինչը որ Տերն է կամենում, այնինչը որ Տերն է կարևորում, առաջինն է դա։ Եվ ասում է, «Ինչը երկնքի արքայությունը»։ Միասա, ո՞տերը սա էլ է կարևորում։ Այո, դերը դա է կարևոր, բայց ոչ ավելքան իր ներկայության մեջ լինել, իր ոճքերի արժեք լինել ու աշխատանքوں ու երկրպագություն մատուցանել։ Սա շատ ավելի կարևոր է, քան այն ինչը որ մենք մեր ուժը, մեր կարողությունները ներդնում են, որը որ, որ դառնում է մեր տկարության պատճառը։ Մնացած ամեն ինչը ձեզ կտրվի։ Սա նշանակում է, որ ጢրոջ օրտությունը այստեղից է գալիս։ Եթե քո ոգի անկում բացակայում է ጢրոջ հետ հաղորդակցությունը, եթե քո կյանքում բացակայում է աշտանունքը, եթե քո կյանքում բացակայում է երկրպագությունը, ինչպես է ազդնկալում օխտություն դա։ կա. Մենք կարող ենք ֆիզիկապես եկեղեցում լինել, բայց զուրկ աշտանունքից։ Ծայրը կարևոր ճշտել։ Դա հոգու Երկրպագություն է, դա սրտի երկրպագություն է։ Դու կարող ես հենց հիմա նստածն ես այս դալիճում ու լսել գարիկի ձայնը, բայց չլսել ճիրո՞չը պատգամը։ Օրտությունը գարիկի ձայնը լսելով չե։ Օրտությունը սրտի ալիքները ուղղել դեպի երկինք, որ լսես երկնքի պատգամները։ Մենք կարող ենք ֆիզիկապես էստեղ լինել, բայց մեր մտքի եւ սրտի ալիքները աշխարում լինի։ Ու հիմա մեր մտքերը մեր աշխարային խնդիրներն են։ Այս հարցերը ո՞նց պետք է լուծեմ, այն հարցերը ո՞նց պետք է լուծեմ, այս մնաց այն մնաց, չէ, այդպես չէ, եկեք խոստովանանք, հիմա այս ձերը նստածներից ոմանք էնտեղ են։ Մարմինն էստեղ։ Ես սա պատում եմ Գենովքի եւ Երեւանի 합ճակմանը։ Որտեւ ինքս շատ անգամ եմ տեսել եմ, թե ինչպես են հավատացյալները 합ճակվել եկեղեցուն եղած ժամանակ։ ոչ ֆիզիկապես, այլ մտովի, հոգեպես իրանք 합ճակված վիճակում են։ Այստեղ չեն։ Ետեմ, իհեմ, այեմ, սովորեցինք 30 տարվա մեջ։ Այդն էլ amar օրհտությունը ապացուցում է։ Դรามան ներքին ուրախություն չկա։ Մարտը ծառայում էր։ Ո՞մ էր ծառայում։ Հիսուսին։ Ուրախ էր ոչ։ Ճիշտ է։ Մարտայի մասին է խոսում։ Ծառայում էր։ Այո։ Լավ էր ծառայում։ Շատ լավ։ Ուրախ էր ոչ։ Ինչու՞։ Հաղորդակցություն չկա։ Հաղորդակցություն չկա։ Ոչ մի բան ավելի արժունավետ չի առադառնալ հոկյանքի վրա, քան Հիսուսի հետ լինելը։ Ոչ մեկ բան, ավելի արժունավետ չի առադառնալ հոկյանքի վրա, քան Հիսուսի հետ լինելը, Հիսուսի հետ ապրելը, Հիսուսի հետ անցկасած քո ժամանակը։ Ընտանեկան հարաբերություններ։ Ընտանեկան հարաբերություններ, տանդ մեջ ավելի խաղաղություն կլինի եթե կողակից ունես կողակից հետ հարաբերությունները ավելի հաճ կլինի, ավելի խաղաղ կլինի։ Եթե չունես ընտանեկիտ հյուսանցաների հետ, ավելի հաճ, ավելի համերաշխ կլինես, ավելի հանդիստ կլինես։ Ինչքան Հիսուսի հետ շատ լինես, այնքան բազմական հարաբերություններում ավելի հաջողություններ ուսենալու, այնքան գործնական բնակավառում ավելի հաջողես լինելու, այնքան ծառայողական կյանքում ավելի հաջողակես լինելու։ Իմքս սա է՝ նախ երկնքի արkhայությունը եւ նրա արթարությունը մանացած բոլոր բաները դες կտրվի դուք կարծում եք շատ աշխատել ով է շատ փող առնելու շատ աշխատել ով է չե ջանս չե <coughs> yes ոչ մի երկիր չեմ իշում թե 20-ից ավելի երկրներում եմ եղել եւ երկրներ կան որ մի 10 անգամ եղել եմ չեմ իշում ոչ մի երկիր որ այդքան ամեն շափատված բոլոր օրերը բոլոր ամեն ինչը աշխատի ոնց որ հայաստանում է Ամեն ինչը, չէ՞, շապատը 7 օր աշխատում է այստեղ հիմնականում։ Շատ երկներ կան, որ օրինակ իսլամական երկրներում ուල් փաթորը փակ է։ Շապաթորը փակ է։ Կիրակյորերը փակ են։ Շապաթ կիրակի փակ է։ Հայաստանում շապաթ 7 օր։ Մեր նման աշխատասեր ու այսքան աղքատ ապրող ազգ երկիր ես չեմ տեսել։ ոչ մի բան ավելի արժանավետ չի անը դառնալու կյանքի վրա քան դිරոջը հետ աշխատած ժամանակը նախ երկնքի արխայությունը եւ իննասած բոլոր բաները քես կտրվի ոչ թե տունը ոտի ոտոտ ոտի վրա կրկեցես ու քես կտրվի այլ օխտությունը կգա օխտությունը կգա եւ եթե առաջ 14 ժամ պետք է աշխատեիր որպեսի աջողություն նույնայդ հիմա 8 ժամ աշխատես աջողությունով կերկնակի կրինի օխտությունը կերկնակի կրինի Ի կանե ամարներ Ղուկասի ավետարանից քարթանք 10-րդ գլուխ 23-24 համարները։ 10-րդ 10-րդ գլուխ 23 եւ 24 համարներ։ Աշակերտներուն դառնալով առանձին ասաց՝ «Երանի այն աչքերին, որոնք ձեր տեսածները կտեսնեն»։ Քանզի ասում եմ ձեզ, թե շատ մարդկաներ, թակավորներ ուզեցին ձեր տեսածները տեսնել, բայց չտեսան։ Ձեր լսածները լսել baş ləsətsin yeraneli են նրանք ովքեր էσαν եւ լսեցին այնինչ որ արեց եւ այնինչ որ խոսեց Հիսուս ու եթե կարծում եք որ այս խոսքը վերաբերվում է միայն 2000 տարի առաջվա տեսածներին ու լսածներին չարաչար սխալվում եք այդ նույն բաները մենքեր կարող ենք տեսնել մենքեր կարող ենք լսել երբ որ ամբողջ հոգու սրտով մենք փափագում ենք ու նախընտրում ենք իր ցանկերը արצב լինել շատ <th>ակավորներ ցանկացան տեսնել ու լսել այն ինչ որ դուք եք տեսնում ու լսում շատ եւ շատ կյանքի բարսունքներ նվաճած <th>ակավորներ եւ այլ եւ այլ անesպես ասած մարդիկ պիտի փափագեին ու ցանկանային ունենալ այն զգացումը այն լույսը երկնային ինչ որ դուք կարող եք ունենալ եւ ունեք Հիսուս Քրիստոսուն որը որ փողով չես գնի ներքին խաղաղությունը ներքին համերաշխությունը որ մարդ կարող է ունենալ Հիսուսի ոգիերимоվ նրա ձայնը լսելով աշխարհի ոչ մեկ բարձունքում չի կարող այն նվաճել Շալնակենք 11-րդ գլուխ 27 եւ 28-րդ համարներն ասում են Ուկաս 11 27 եւ 28 Երբ Անիկայից բանը կխոսեր Ժողովրդի մեջ են Միկին վերձայնը վերցուց եւ ասած Երանիային, որովայինին, որ քեզ գրեց եւ այն երսքերին, որ քեզ կած տվին։ Ինքն ասած՝ մանավանդ Երանիանոնց, որ Աստծո խոսքը կը լսեն ու կը պահեն։ Միկին հիացած էր Հիսուսի խոսքերով, Հիսուսի падգամներով։ Հիացած էր, ապշած էր, թե ես ի՞նչ երե խոսում Հիսուս եւ ասեց Երանի այն կնոջը, որ քեզ ծնել է։ Երանի այն ցկերին, որ քեզ սնել են, կաթ են տվել։ Հիսուսն ասեց. «Մանավանդ Երանի»։ Ո՞նց եք ի՞նչ ասում։ «Մանավանդ Երանի, որ իմ խոսքերը լսումն ու ողանում այս Երանին»։ Մարիամը էս էր ընտրել։ Այս երանելի վիճակներ ընտրել, որը մարդը չկարողացավ հասկանալ, ուժեղ կին էր շատ ուժ ունես բայց իր ուժը պատճառ դարձավ իր տկարության շատ բաներեր ինքը կարևորում բայց ամենակարևորը չէր նկատել չէր գիտակցել չէր հասկացել ավելի կարևոր կան դու կարծում ես իր եւ ո՞րն է այդ ավելի կարևորը նրա ոդկերի մոտ լինել մոտ ձայնը լսել դրա համար նրա ձայնը լսելը մի փոխարինեք ուրիշոչ մի բանով եթե կա շունչը տեղը թե եթե ոդկերը աշխատում են հայերdelta դեպի չտու։ Հերուկը կլինի շուկ կլինի դրամատուրգություն չէ ունենա։ ը մի քիչ sense, մի քիչ նից, այսինքն սա չաղրի, խայծն է, որ այսպես বেরում է տկարներին տկարացնելու եւ ավելի գցելու համար։ Անտրի լավագույն բաժինը։ Գործի կարիք ունես, աշխատանքի կարիք ունես այսպես աշխատանք ընդրի իրակին սուրբ կարողանա սփահել այլ կարևոր է որ այդ օրներ մի 5000 6000 7000 դրամ փող աշխատես չգիտեմ շատ ավելի կարևոր է օհոք ու եւ մարմնից համար կիրոճի խոսքով սմբելը եւ ելոնականորը աշտամունք մարծենք շատ ավելի կարևոր է Հիսուսն ասաց Երալի նրան որըս խոսքերը լսում են եւ պահում են սա շատ ավելի կարևոր է կամ բորը կարևոր գործ, որ դու անում ես։ Որ մարտան անում էր։ Իմ գործերի մեծ մասը ուղված չեն Հիսուսին։ Մարթան է գոնե ուղված էր Հիսուսին։ Էդը էլ պետք է համեմատենք։ Բայց ելի ասած է, ցայ ավելի կարևոր, քան թե քո արած հոգևոր ծառայությունը։ Ինձ ուղված։ Մնացած ամեն ինչը կարող է спаսել, թող ուշանա ոչինչ, հرير մի կոմ որ երկորդ տեղը զբաղեցնի ոչինչ դու նախապատվությունը դուր Հիսուսի հետ լինելուն։ Էս է իրենին մեր ճիշտ ընտրությունը կարևորի եւ կարեւորագույնի միջև։ Ոսան պայման արժունավ եթե անդրադառնալու հոգիանքի դրա։ Ծայրի հաջողության գաղտնիքը, որը որ փակե -որ, շատերի համար։ Էս հաջողության գաղտնիքը կոայտ ոնց եղա, ոնց հասարեց սրան, ոնց ասելու նրան tactics ներքա։ Փոքր ուժեր եռան եր դնելով գործիքի մեջ, շատ ավելի ես օրտուն եւ շատ ավելի արժունավետ ես եր, նման, երբ են, որ դու նախապատկությունը ճիշտ բան ես տանիս։ Ողենում եմ, որ շատերիս համար աշխատան մونکը մեզ եթե ագրային նախապատվությունը չէ այս կյանքի համար մանավանդ այս յուտականացված ավելի յուտապաշտ դարի մեջ երբ բոլորը մրցակցության մեջ են եւ բոլորը ուզում են ավելի բարձրանան, ավելի աճեն, ավելի շատ ունենան իսկ մրցավազքի մեջ ճշտանում աղոտ ինտերցանություն կարող է թվալ երկրորդական բան, կարող է թվալ անիմաստ ու դատարկ բան։ Մեծս խափուսիկ եմ միայն մտków խավարի մեջ եղողների համար։ Իսկ դու փորցիր սրտած հոգով եւ կտեսնես արժունքը։ Ասկերտ ռոբլեմներից, այդ խնդիրներից այդ վեր հառիր եւ նայիր Հիսուսին։ Անկճեցրու անձդ, հագստացրու անձդ։ Հիսուսեին անգին ներկայությամբ։ Եվ երկին շատ կարճ։ Մեր վարչատրությունը, մեր շահը հաղորդակցությունն է եւ ոչ թե քարոնը։ Մենք 코로나 պաշտներ չենք այստեղ։ Մենք կրոնականներ չենք այստեղ։ Մենք կենթանի հաղորդակցություն փնտրողներ են ծiroջաց։ Ու կորոնական անվանումները մեզ համար երկրորդական են։ Եկեղեցական անվանումները մեզ համար երկրորդական են։ Մենք մարդկանց չենք ընթանում, չենք ճապում ըստ իրենց եկեղեցական պատկանելության կամ ըստ կրոնի պատկանելության։ Մենք կարևորում ենք աստծոյդ ունեցած կենթանի շփում հաղորդակցությունը, որովհետև աստված վեր է կրոնից։ Աստված վեր է անանուններից։ Աստված վեր է մարդածեղց կառույցներից։ Աստված վեր է ձևերից։ Աստված վեր է։ Մարդածեղց որևէ մեկ բանից։ Մենք ճշմարիտ ճշտամունք հասկանում ենք հոգու հոգուն եղած երկրպագությունը։ Դեวิսուսն ասած, «Եայական չէ ձեր հայրերը, եթե լռան վրա ապաշտեցին» հրյաների երուսաղեմում են աշտում, սա կարևոր չէ, Հիսուսն ասաց կարևորը, Աստված սա է կարևորում, որ նա հոգի է, իր իր եւ իրեն երկրպագողները պետք է երկրպագեն իրեն հոգով եւ ճշմարտությամբ։ Հոգով, որբਸੀਂ ճաշկերտենք ლოգոս զգացական հողի վրա, ինչ որ երկրպագություն, թարվրոց եւ այլ եւ այլն, եւ ճշմարտությամբ։ Ճշմարտություն Աստծո խոսքն է։ Բանն է ճշմարտությունը։ Էս խոսքով երկրպագություն ե հավիա ֆորդես խոսքում էս առաջնորդում այլևս մարկային ձևերից մարկային սեմանապատկերից դուրս է ելնում որտեղ սա է քո աշխարը դառնում մենք չենք ճառայում որըսի վարծատրվենք Եթե դու ծառայում ես դրա համար, ապա ստանում ես ոչինչ։ Մարիամի բարձրացությունը այդ անմոռանալի հանդիպումն է։ Հանդիպումներ կան մեր կյանքում, որոնք երբեք չենք մոռանա։ Պահեր կան մեր կյանքում, որոնք որ մենք ապրել ենք, որ երբեք են մեր շողության մեջից չի ջնջվող մեր շահած այն 100 դոլարը, այն 1000 դոլարը, չգիտեմ, այն 10000 դոլարը ինչ որ միտեր գնաց։ ու մենք չենք ապրում դրանցով։ Այս կան պահեր, որ մենք ապրենք այս կյանքում։ Կան հանդիպումներ, որ ապրենք այս կյանքում։ Կյանքի վերջում էտես հիշում։ Մավան նշանում չես հիշել այն 1000 դոլարը, որի համար չգիտեմ, կյանքս ինչքան ժամանակ դրեց իր։ Աх, այդ 1000-ը, այդ 1000-ը, ի նոր մելիքաթուն ջուր բերեք այն 1000 դոլարը, այն 1000 դոլարը եզր չես ապրել ու դու ոգյանքի վերջը դու իշելո՞ս ինչ որ հանդիպումներ, դու իշելո՞ս ինչ որ ցանկ, պահեր կու տյանքում որ ապրել ես ինչ որ մեկի հետջը ու բարձրացությունը այդ հաղորդակցությունն է որ կիլոջե հետ կարող ես ունենալ։ Այդ դերադասեք։ Զգուշ եղեք որ ձեր ուժը չդառնա ձեր տկարության պատճառը, ձեր տկարանալու պատճառը։ Միտքս հիմնվում ճիշտ աշխացեք։ Եվ ամուր բայեքսա ձեր մեջ։ Որը դե մեն հաղորթակցությունն ավելի կարևոր է քան կորոնան։ Հաղորթակցությունն ավելի կարևոր է։ Խամ որևէ մեկ բան։ Հիսուս ուզում է, որ դու վայելես իրեն։ Եվ ոչ թե կրոնի բերիտակ։ Իքնես կամ դուքաց մանգաս։ Ա ավելի ուզում է, որ դու վայելես իր ներկայությունը։ Ընտրիր դա։ Դա ընտեր Մարիամի համար եւ Մարտայի համար է։ Նույնչա Մարտան նախընտրեց Գործը։ Մարիամը նախընտրեց հաղորդակցությունը։ Հիմա սեղանը երկուսներ դրված է։ Նա այստեղ է իմ համառելքու համար է։ Մենք ինչ չափաբաժնով օպտվենք, դա միեզանից է կախված։ Նույն ճապստված սիրում է ինձ եւ քեզ։ ասում է անձրևը տերը ուղարկում է եւ մեղավորները եւ արտաների համար։ Բոլորիս համար նույն օրտությունը ཐապվում է երկնքից։ Մենք ինչը կընտրենք, ինչ բաժնով այն կընտրենք մեր գործն է։ Այս պատմությունը շատ պատմում եմ, պատմում ու վերջացնեմ։ Չիմանու ոմանք լսել են, ոմանք չեն լսել։ Ը, Հնդկաստանում հնում ռաջաները, հա, իրանք այդ իշխանները, թակավորները, այսպիսի սովորություն ունեին։ Երբեմն-երբեմն նրանք ինչ որ արիթներով, ինչ որ տոների արիթերով դուրս էին գալի ժողովրդի մեջ, իրանք փղերի վրա, այսպես նստած եւ ի նշան իրենց ողորմած լինելու իրենք ժողովրդին մեծ արդարամներ ոսկի էին բաժանում։ Այս ես էլ, այսպես ասած, ռաջայական հաճույքներն էին, էլի։ Այս էս փղերով շաքեր մեծ շաքերթով մտնում էին ժողովրդի մեջ եւ արջևը կար դրված, ասենք ինչ որ մեծ կավ է կամ այլ ինչ որ նյութից պատրաստած, ոման եւ մեջը ոսկովլի եւ բրով, այսպես ծփնում էին։ Մի մարդ կար tarixavor marthes, իմանալով որ այդ օրը արաբական ռաջան պետք է խայակից երս մտնի քաղաքի դարպասներից ներս մտնի ամենաշուտն է գալիս առավոտյան լուսադեմին ժամը 5-ը դեռ արևը չբացված գալիս է դռների մոտ կանգնում է որ առաջինը ինքը դիմավորի ռաջային եւ ռաջայից ողորմություն խնդրի քանედაր ամոչ փողերը չի բաժանել եւ չգիտի արդյոք իրենք հասնեն թե չի հասնի այսպես դարպասների մոտ քաղաքի դարպասների մոտ ելնում է դիմավորելու ռաջային եւ ռաջան դեռ նոր պետք է քաղաք մտնի դեռ քաղաքից հեռու ճանապարին Եկել էս Մարթը սկսում է բղավել ռաջա-ռաջա ինձ ինձ ողորմին ինձ ինձ գումարտու ինձ ողորմին ինձ գումարտու ինձ մի բանտուր ըը ռաջան ասում է դու ինձ մի բանտուր իշտ спаսված ճակնկառուած մի պատասխան ըը Մարթը ասում է ես ախկատ եմ ես ի՞նչ կարող եմ տալ նայ ասում է մտացի վերջում Մարթը հիշում է որ կողքը پارک ունի որի մեջ կա ծորեն ցորեն կա, որը որ այսպես ասած կլպում էր, ուտում էր քիչ-քիչ։ Այդ մի բարք ցորենից որոշում է հինգ հատիկ ਰਾջային հatkացնել, եւ հինգ հատիկ ցորենը վերցնում եւ ձերքը երկարում է, ասում է առราชը, «ես ցորեն եմ տալիս»։ Ձերքը մեքնում է راجան, վերցնում է ցորենը, նայում է, ձերքը գցում է, է դիտ իր ամանի մեջից եւ հինգ հատ ոսկի դրամ է դնում ձերքի մեջ եւ ճամփան շարունակում է։ Երբ որ راجան գնում է արտը, зерքը բացում է, նայում է եւ տեսնում ոսկե դրամ շատ է ուրախանում, հաշվում է 5 հատ։ Հետո նոր միտք է գալիս, թե ինչու 5 հատ։ Հիշում է որ ինքն էլ ընդամենը 5 հատ ծորենի հատիկեր դրել։ Եվ այստեղ գլխին է դալիս, ասում. «Ախ, եթե ես ամբողջ պարկը դրած լինեի, հիմա ամբողջ մի պարկ ոսկի կունենայի»։ Այսինքն, ինչպես ես դունայում, ինչպես ես ճափում, ինչ ես տալիս, փոխարենի ինչ ես առնում։ Մենք ամեն մեկս մեր ճափով ենք առնելու։ Հասկանում եք չէ՞ միտքը, սիրելիներ ի՞նչ, նախ ընդրում, ինչ ենք նախ ընտրում, ինչքան ենք պատրաստ տալու, շփվելու, հրաաբերու, այնչափ էլ այդ օրտությունը առնելու ենք։ Բոլորիս արצב նույնչափ դրված է հնարավորությունը օրտնված լինելու, եթե Քրիստոսի ոտքերի մոտ ենք։ Ուրեմն լավի ու լավագույնի միջև ընտրենք լավագույնը, որն է լավագույն բաժինը Հիսուսի ոտքերի մոտ լինել, նրա կենարար, կյանք տվող ու կյանքեր փողող փոස්կերով օրտնվել։ Այսքանը շնորհակալ եմ ձեր thankfulness-ի որկերո համար, Աստված արդարապես օրտի ձեզ։ Ամեն։